Ես մշակում եմ մոտավորապես հեկտար ու կես տարածք, բանջարեղեն, բիբար, պամիդոր, եթե պայմաններ չունենաս, հանտանելի դժվար է։ Դես ուրա պայմաններում գյուրը շատ դժվար է, համ թանգ է, համ էլ ենքանը հողարա, քիչ աջերվ է, աղուտ այն մասը բարձրացել է վերև։ Գյուղը ընտրելենք իրականում է պատճառով, որտեղ ստեղ հողերը շատ վատն են, ավազուտները, աղակալոց հողեր են։ Այսքան այն գյուղում ենք ընտրել, որտեղ որ իր միտքը ակվապոնիկայի ինչ-որ օգուտ կարա տա ապագայում։ Դարմավիր մարզն էլ Հայաստանում ամենացածր եկամուտ ունեցող մարզն է, դրա համար, քանի որ ծրագիր ուղղված էր գյուղացուն, այսինքն մոդելային ինչ-որ շոուրում ստեղծենք, որտեղ գյուղացին կարող է գա տեսնի ինչ համակարգ է, ստեղծենք այնտեղ, որտեղ դա իրան ամենից շատ է պետք։ Քանի որ գյուղացին, ինչպես ասացի, մեթոդներ չի սպասում, այլ սպասում է գործողություններ։ Այս մեր կանաչ ռեաններն են, դա հիմնական արտադրանքն է։ Երբ որ սկսեցինք, դե մոտավորապես 1 տարի ծախսեցինք սխալների վրա։ Այսինքն մոտավորապես 1 տարի փորձում էինք անել ամենը, որպեսզի հասկանանք համակարգը կաշխատի թե ոչ։ Դրան փորձեցինք մոտավորապես 13-ից 14 բուսատեսակ, որոնցից գրեթե բոլորը աճեցին։ Ես որ սենց նայում եմ այս ծախսերին, ահա, հիմա սովորական գյուղացին, չեմ ասում մեծ խողերում, հա, իր տնամերձ արի, ենթադրենք 400-500 քառակուսի հող ունի։ Եթե 500 քառակուսի մեջ ուզենան նման մեթոդով բերք ստանալ, իրան ինչքան ծախսա մոտավորապես հարգավոր 500 քառակուսի ջերմոց սարքելու համար նմանատիպ։ Այս ամեն ինչը մոտավորապես $20 ա նստում քառակուսի մետրի վրա։ Քառակուսի մետրի վրա $20։ Կոպիտ հաշվարկով երևի գյուղացին, եթե ման ծախսեր իրան քույտա, երևի թորը նոր եկամուտ կստանա այն կարծիքով։ Չէ, 5 տարի է սրա հետ բերում եմ, մենք ստանում ենք 1.5 անգամ արագ։ Համի տարբերություն նույն ռեհանն է։ Ավելի խիտ է այդտեղ համը։ Մի քիչ ինձի անծանոթ է, ես ընդ կապում մինի ռեհանն եմ տեսել, նրա համը։ Այո, այդի համով այդքան է կապ չունի սրա հետ։ Հա, հոտը կա։ Չէ, ես համը այդքան բան չի։ Համի տեսակետից իհարկե մեր տեղական ավանդական սորտերը ինձ ավելի ակտուալ է, դա կարող էսի։ Դե այս ռեանը չեն օգտագործում պարզապես որպես այնց սալատի մեջ կդրտեն գցեն։ Էսի օգտագործումը կուխնյաներում էլի։ Ստացվում է էկոլոգիապես մաքուր արտադրանք։ Բայց քանի որ գյուղացին մենք չունենք, առայժմ այդպիսի հարուստ ֆերմերներ, որոնք կարողանան նաև այս փորձը կիրառելու, առայժմս մնում է փորձնական։ Ասենք, ես սենց բան մեր մոտ չի էլ է։ Ես այդ փշերից մեր մոտ ճանկում չի էլ էլ է։ Եթե անապատային փշեր են, մեր հողամասերում չի էլ է սենց բան։ Ես վերջի տարիներին, որ ջուրը նստել է, սկսել է էսի դուրս գալ, դարձել է անապատային բան։ Օրինակ այս ջերմոցների մեջ կյանքում դες բաներ չի լինի, որովհետև այս ցիրկուլացիայով ջուրա։ Ջուրա անում։ Հիմա դու հողում ցանել ես լոբին, դե բնականա ամեն տարի պարատաստում ես, չէ՞ հողը։ Հա։ Իսկ իրանց մոտ իրանցը ասենք տարի ջուրը չեն փոխի։ Կներես մի բան ասեմ, եթե ասենք պարտանացում տալին ես ասնելցում, պետք է տամ մի 20 պար, այնի կարաս, դե 10% տաս ավելի եկամուտ կա։ Դե մենք չենք տալի բաբշե։ Այո, էկոլոգիայի համար է, էկոլոգիայի համար է։ Մաքուր է, բայց 2 տարի ջուրը չի փոխվել։ Այդ բույսը հետաքրիրա ինչով ասնվում ինքը։ Դե դեսա կպատնա, այդ ձկան ձուկել ենք, չէ՞ պահում ենք այնտեղ։ Ցիրկուլացիանում ձկան կերը որ տալիս է նստում է տակ։ Դե ինքը բնականաբար հումուս է տալի։ Դե մեխանիկորեն պարատացվում է, հաստատ։ Հա, մեխանիկորեն պարատացվում է դա։ Հասկանալի։ Սա մենք չենք հնարել։ Այս համակարգը գոյություն ունի բազմաթիվ երկրներում, հիմնականում այն երկրներում, որտեղ հողային գյուղատնտեսությունը ելի եմ ասում, դժվար է, Իսրայել, Ավստրալիա, եւ իրանց մոտ դա, ասենք, երկրորդ, երրորդ գյուղատեսական մեթոդն է։
Ինչով է միանգամից հեշտանում աշխատանքը։ Մենք հող չունենք, այսինքն բոլոր հողային աշխատանքները, իսկ գյուղատնտեսության մեջ գիտեք, ամենաթանկ ու ամենաաշխատատար գործը դա հողի հետ աշխատելն է, այգեփոր, այգեվար, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, պարտացում, սրսկելը։ Մենք այդ հողի աշխատանքը չունենք, ջրի հետ մենք չենք աշխատում, ջուրը մեր մոտ արդեն 3 տարի է պտտվում, շաբաթը մեկ մի քիչ ավելացնում ենք զուտ գոլորշեացման արդյունքում կորցված ջուրը։ Փորձում ենք տարբեր ինչ-որ կազմակերպությունների հետ բերենք, որպեսզի այս տեխնոլոգիան որպես մոդել, որպես յունիտ մտնի գյուղատնտեսական վարկային համակարգերի մեջ եւ այլն եւ այլն։ Գյուղացին այսօր նու գալիս են, հա, հետաքրքրում են, սկզբնական հետաքրքրությունը կա, բայց ինչ-որ մեկը որպեսզի խորանա ինքը իր մոտ փորձի ներդնել, դեռ այդ փորձը չունենք, մենք էլ այդպեսի ծրագիր չեն կարել, որ բուկլետներ բաժանենք, ասենք տեսեք, այսինչ լավ բան է, իրենք էլ դնեն։ Հիմա մեր կրթական ծրագրի հիմնական միտքը այն է, որպեսզի արտասահմանից ինչ-որ ֆինանսավորում բերենք եւ գյուղացիների համար փոքր մոդելային ջերմոցներ սարքենք, սովորացնենք իրանց տանք այդ ջերմոցը։ Ուր է այնի։ Ինչ արա։ Այսինքն նոր ենք դրել, հողից ենք դրել էսի։ Ահա։ Ոմա կարում եք երևա, ինքը ոչ ասերներով սոխնա։ Հա, հա, փշով չի։ Շատ է տալի էսի։ Չգիտեմ, ասում են լավ է։ Դա ասում են նորմալ է եւ խոշոր է։ Դա կկիսվենք գարունը։ Բայց դի ջրես։ Սի դի ջրես, ձեր հողում։ Ինչ դժվար է ընդունվում մեր հասարակության կողմից, այդ նույն կաթիլային ոռոգման պատմությունն է, այսինքն դեռ տարիներ ունենք, որպեսզի տարածվի, բայց ինչ որ տեղից պետք է սկսենք, էլի մենք փորձել ենք սկսենք, հիմա արդեն նոր սկսում է տարածվել։